Ամենակարևոր հիմքերից մեկը շուկայի վերլուծությունն է։ Հայաստանում շուկայի վերլուծությունը, նու, շատ ընկերություններում, ավելի շատ փոքր ընկերություններում զարգացած չի, որովհետև ավելի շատ մասնագետներ չկան։ Այն մասնագետները, որ կան, խոշոր կազմակերպությունները վերցրել են, իրանցով են արել։ Ու շուկայի վերլուծությունը դա հիմքերից մեկն է։ Դու պետք է հասկանաս, ինչքան մարդ կա, ինչ տարիքային խմբեր են, ինչ սեղ են, որտեղ են բնակվում, որտեղ է վճարունակ մասսան, որտեղ վճարունակ մասսան չի, ինչ առաջարկես մյուսին, են մյուսին, ինչ առաջարկես թե վճարունակին, թե ոչ վճարունակին։ Շուկայի վերլուծությունը շատ ժամանակ հանգեցնում է հիմնարար սկզբունքների։ Երբ որ ուզում ես ընկերությունը ծաղկի, պետք է վերլուծությանը շատ ուշադրություն դարձնես։ Դրա համար ամեն գործիք ունի իր վերլուծության առանձին բաժինը։ Նա ներկայացնում է, թե ամսական քանի մարդ է նայել, ինչքան ժամանակ է նայել, ինչն են նայել, ինչն են հավանում, քանիսն են, օրինակ, հետևել կամ հավանել ձեր տեսանյութը կամ նկարը։ Դրա համար շուկայի վերլուծությունը շատ-շատ կարևոր է, ընկերներ։